Ռոռնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Կան ձեզ հարցակնության են հրավիրել, ինչ եք սպասում, ինչ հարցեր եք սպասում, որ ներսում կլսեք ու առհասարակ ինչպես եք վերաբերվում այն քրեական գործին, որ առաջադրվել է ձեր հայտարարության հիման վրա։ Անկեղծ ասած, ինձ չեմ հետ, ինչի է դարձում, ինչ հարցեր են տալու, որտեվ ես ոչ մի հարցի չեմ պատասխանելու, ոչ մի ցուցմունք էլ չեմ տալու։ Ես ասել եմ նախադասություններ, թող իրավաբանները մեկնաբանեն այդ նախադասությունները ինչ են նշանակում, ես ինքս ոչ մի ցուցմունք տալու առիթ կամ պատճառ չունեմ։ Ինքը քրեական գործ է, դա իսկական քաղաքական հետապնդում է, նայեք, մեր երկրում վերջի 2.5 տարվա ընթացքում գոնե ամիսը 1 խախտվում է սահմանադրությունը, խախտվում են հիմնական օրենքները, ըստ որում երկրի ղեկավարի կողմից ամենավերջինը, որը, նո ամենավերջինը չէ, բայց մեկը, որ ինձ ճչացող է, նո պատերազմի ժամանակ ինքը չձևակերպեմ ինչ պատճառներով, բայց պատերազմը խայտառակ պարտությունից հետո արդեն ոչ ռազմական վիճակում ինքը շարունակում է տալ Սյունիքի հողերը։ Դա նշանակում է ամենամեծ հանցագործությունը, որը կարող է կատարվել, եւ ամենամեծ խախտումը սահմանադրության։ Ես կարծում եմ, որ իր դեմ պետք է քրեական գործեր հարուցել եւ հետապնդել։ Այսինքն դա մեղադրանք առաջադրվի ձեզ այսօր։ Հենց մեղադրանքի առաջադրվում դրա համար են հրավիրել, այո։ Պարոն Մանուկյան, իսկ հայտարարությամբ հանդես կգաք առաջադրված մեղադրանքի շուրջ, այսինքն ցուցմունք չեք տալիս, բայց հայտարարություն կանեք, ընդունելու եք, չեք ընդունելու։ Մենք հիմիկվանից կարող եմ ասել, որ չեմ ընդունում։ Հայտարարություն իրավաբանների հետ պայմանավորվում, եթե անհրաժեշտություն կա, հայտարարությունն էլ կանեմ։ Պարոն Մանուկյան, համարում եք, որ ձեր հայտարարությունները սահմանադրության խախտում չեն։ Իհարկե։ Ինչու՞։ Դե արդեն սկսեցի ցուցմունք տալ։ Պոզիտիվ նախադասություններ եք ասելու, թող փաստաբանները մեկնաբանեն։ Ինչ եք ասելու, ինչ նախադասությունների մասին խոսք ունեք։ Իրենք պետք է որոշեն։ Իրենք որ հրավիրել են, դա նշանակում է այնտեղ նշված է ամսի 20-ի, փետրվարի 20-ի ելույթի կապակցությամբ է։ Իրենք այդտեղից նախադասություններ կվերցնեն, իրենք ուզած ձևով կարող են մեկնաբանել։ Ես ինքս իմ մեկնաբանությունները չեմ տա, որտեվ դա իմ գործը չի։ Ես ասել եմ այն, ինչ որ ասել եմ, թող իրանք որոշեն, դա ինչ է նշանակում։ Պաշտպանել եք ձեր ասածի համար։ Երբեք։ Չէ, դուք որ լրջությամբ չեք վերաբերում այն ամենին, ինչ քնչական կոմիտեն անում է այս գործի շրջանակներում, առաջադրում են մեղադրանք, հայտարարությունը դիտարկում են որպես քրեական օրենսդրություն։ Քրեական գործերին առաջի անգամ, երբ որ քրեական գործ էին հարուցել 1988 թվականին, շատ լուրջ էինք վերաբերվում, բայց հետո այնքան այդպիսի քրեական գործեր եղան եւ նույնիսկ բանդում նստել էր եղավ Մատրոսկի Ճիշինայում, որ մի քիչ ավելի հանգիստ էս դրան վերաբերվում, իսկ սա մի բանը հայտնի է, որ համաժողովրդական կոչ է, որ ինքը պետք է հեռանա, Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Ես այն մարդկանցից մեկն եմ, որը իրականացնողներից մեկն եմ այդ պահանջը ժողովրդի, եւ ցանկացած վիճակում ես կշարունակեմ հետապնդել այդ ժողովրդի ցանկությունը։ Պարոն Մարկյան, ձեր կարծիքով սա որևէ ազդեցություն կունենա շարժման ընթացքի վրա, նշեցիք, որ քաղաքական հետապնդումը։ Դժվարանում եմ ասել, նայած ինչ կլինի, ամեն մի արարք, ամեն մի գործ ինչ որ հետևանքներ ունենում։ Եթե ձեզ կալանավորեն, մյուս ուժերը պատրաստ են առանց ձեր շարունակելու։ Եթե ինձ կալանավորեն, հազարավոր մարդիկ կան, որ կշարունակեն այդ պայքարը, որտեղ դա իմ քմաջուկը չի։ Այս պայքարը իմ քմաջուկ չի, այս պայքարը իսկապես համաժողովրդական փրկության միակ ելքն է ազատվել այս վարչապետից, կառուցել նորից նոր դեմոկրատական ազգային պետություն։ Դա մեր ժողովրդի ցանկությունն է, եւ ժողովուրդը իր ցանկությունը կկատարի անկախ նրանից ես կալանավորված եմ, թե ոչ։ Պարմանկենի վերջո այդ ապստամբությանը երբ կարող են քաղաքացիները պատրաստել, ինչպես է լինել այդ պլան B-ը, ինչպես է ուղղվում։ Ես հիմա, եթե ես սկսեմ ձեզ պատասխանել, դա նույնն է, ինչ որ քնիչների մոտ ցուցումներ տամ, եկեք դրա մասին չխոսենք։ Ասել եմ այն, ինչ որ ասել եմ, ամեն մեկը մեկնաբանեք այնպես, ինչպես որ ձեզ է պետք, հա։ Շարունակում եք ընդել, որ կան նման առաջարկություններ ապստամբության։ Նորից ցուցում կստացվեց։
Ես ասել եմ այն, ինչ որ ասել եմ, մեկնաբանեք, դուք մեկնաբանեն իրավաբանները, ես չեմ մեկնաբանի այս պահից հետո։ Դուք ինձ չեք վերաբերվում ասացիք գործին, բայց չեք բացառում, որ դատական գործ։ Ով ասեց, որ լուրջ չեմ վերաբերվում, լուրջ եմ վերաբերվում, ուղղակի ասեցի, որ մեծ անհանգստություն չունեմ, որտեղ կարևորագույնը այս պայքարի շարունակությունն է եւ իմ դեմ քրեական գործ կհարուցեն, չեն հարուցի, կալանավորեն, չեն կալանավորի։ Ես համոզված եմ, որ այս գործը շարունակվելու է, իմ համար հիմա ամենակարևորը այդ գործը ավարտին հասցնելը։ Փաշինյանին քշել այդտեղից։ Դա ավելի կարևոր է, քան ստեկա։ Չէ, կալանավորել ինչ մի քանի օր կհանգստանաս կամ մի քանի ամիս։ Պարոն Մարկեն, Նիկոլ Փաշինյանը ասաց, որ եթե քաղաքական հայտարարությունների չափն անցնեն, ապա օրենքով կկալանավորեն եւ այլն իր ելույթի ժամանակ։ Սա դրա հետևանքն է։ Իրա ինչ գործն է։ Իրավունք ունի պետության ղեկավար այդպիսի բան ասել։ Դա դադախազի գործն է, դա իրավապահ մարմինների գործն է եւ ոչ թե։ Ինքը այս պետությունը սեփականաշնորել է։ Պետական մեքենան այնքան հզոր մեքենա է, որ նույնիսկ փոքր մի հատ մրճունի նստացնես այդ մեքենայի ղեկին, միած հսկայական տանկ է։ Ինքը տանկը կամ այնպես կանի, որ օգտակար գործանի, կամ այդ տանկով շենքերը քանդելով կգնա, ինքը շենքերը քանդելով գնում է։ Այսինքն ինքը չի իմանում ինչ է նշանակում իշխանություն։ Ինքը զարմացած է, որ ինչ ասում ես կատարում են։ Բյուջեից փողը ոնց ուզես կարաս ծախսես, ինչ կուզես կանես։ Իր մոտ դա զարմանք էր առաջացել, նամանավանդ իր կողքնել մի քանի օկի կային, որ բացի սրճարաններում սուրճ խմելուց, իսկ հիմա արդեն գինի եւ ավելի թանկարժեք բաներ, իրանք երբեք կյանքում ոչ բան չէին արել։ Ու այդ մարդկանց մի փոքր խումբը ուզում է որոշել մեր ազգի ճակատագիրը, չի ստացվում։ Կձերբակալեն մեկին, չեն ձերբակալի, դա երկրորդական հարցեր է։ Եղավ, շնորհակալություն ձեզ աջակցության համար, որտեղ սա էլ է աջակցություն։ Եվ կարծում եմ, որ սրանից հետո ոչ միայնից աջակցությունը կլինի ամբողջ շարժման համար, որտեվ փրկության շարժումն է, որը իսկապես կարող է փրկել Հայաստանը։ Ես չեմ ասում, որ դա միակն է, կան բազմաթիվ մարդկային խմբեր, որոնք նույն խնդիրն են հետապնդում, եւ եթե միասնական պայքարեն, մենք կհասնենք մեր նպատակներին։ Շնորհակալություն ձեզ։